Ողջույն, ես վարամ Մարտիրոսյանն եմ, Պեղուններ Վերնագրով գիրք եմ գրում, որը ընդգրկում է դրվագներ ու գործիչների հայոց պատմությունից, որոնք, չգիտես ինչու, կարծես նույնիսկ ճարամտորեն մեզնից ཐակնված են եղել։ Իմ Պեղուններից մեծ ժառանգ եմ ապրել եւ ցանկություն է առաջացել ավելի մեծ լուսարանի ներկայացնել ու դրանք։ Բանախոսությունների այս շարքը կդնդգրկի պատմությունները Տիգրան Երևանյանից սկսած հենց նրան է խորենացին կոչում Տիգրան մեծ, իսկ մեր բոլորի իմացած Տիգրանին անվանում են Տիգրան Միջին, ոչ թե հայկական համաշխարային առաքտական ցանց Հովսեփ Մին, Երևանի հերոսական ինքնապաշտպանություն 18-րդ դարի սկզբին եւ Եվրոպայի հայկական ցարճարաններ։ Բաղուններ հայոց պատմութունից Հայոց թագավորությունը մեր հին բնակության սահմաններում։ Արտաշես մեծի խաղաղության օազիսը։ Սրտակից Հաննիբալ։ Սահմանումը երկու մարդ գրով հիշեսնողներ, մեկը Բարին հիշեսնողը, մյուսը Վրեժխնդրությունը։ Բարին հիշեսնողին հրաման է տալիս թագավորի բարկանալու կամ անիրավացի հրաման տալու դեպքում հիշեսնել իրավացին եւ մարդասիրությունը օրենացի պատմություն հայոց ահա այսքան խոհեմ էր արտաշես առաջին բարեպաշտը որը իջել է մեր թվարկությունից առաջ 190-ից ոչ ավելի 160 թվականները իսկ ինչեր տեղի ունեցել Տիգրան Երվանդյանի քաղաքալությունից իվեր 6-րդ դարից մթա որի մասին պատմել եմ Բեհիստունյան ճանաչում խորագրով մթա 5-ից 3-րդ դարերի Հայաստանը քիչ անդրադարձել օտար պատմական բնագրերում Չենք ունեցել եւ մեզ Տիտոս Լիվիոսը, որը Հռոմի պատմություն է գրել 142 հատորով։ Մենք հասել են 35-ը։ Ստեղծման օրվանից ՄԹԱ 753-ից մինչև ՄԹԱ 9 թվական։ Բայց որքան էլ դեռ չկար հայոց պատմագրություն, կամ եղել չեն պահպանվել մհենական մատյաններ, ինչպես արամազդի տաճարի ողյում քրմի պատմությունը, որից օկտվել է Խորենացին։ Եթե մեր հաղթանակները չ առնվազն խոշոր պարտությունները կգրանցեին կամ հակառակորդները կամ հետաքրքրասեր որովևէ հույն հռոմեացի պատմիչ, դրանք երբեմն նույնանում էին իրար հետ։ Նկատի ունեմ հակառակորդները եւ հետաքրքրասերները։ Ինչ է հնարավոր գրահել այս փաստից, որ քիչ տեղեկություններ կան։ Ականավոր պատմաբան Նիկողայոս Ադոնցը եզրակացնում է, որ հայքում խաղաղություն է տիրել։ Համարյա ըստ մեរ օրերի ասացվածքի՝ վատ լուրերի բացակայությունը ինքնին լավ լուր է։ Գանգրամորոս Տարե հառաջին մեծից, որը Պարսից արքա է եղել ՄԹԱ 522-ից 486 թվականներին, ինչև ՄԹԱ ա, 331 թվական շուրջ երկու դար։ Հայաստանը Ախեմենյան կայսրության կազմում էր 13-րդ և մասամբ 18-րդ սատրապություններում անթալուր 20-ից Երևանդունիների կառավարչության ներքո սեփական զորքով ոսկե դրամ հատելու իրավունքով, որը ինքնիշխանության բարձր մակարդակի վկայություն է։ Հայոց աշակունյաց հարստությունը՝ Մեր թվարկության 66-ից մինչև 428 թվականներ դիցուկ այդպես էլ դրամ չի հատել։ Բագրատունիները նույնպես։ Կիլիկյան, այո, Դարեհից 2 դարանց ՄԹԱ 331-ին Հայկական ծանրազեն հեծելազորը Կովգամելայի ճակատամարտում դարը 3-ի կողմից էր կռվում Ալեքսանդր Մակեդոնացու դեմ։ Աին որ հեծելազորը թեթևազան չէ, նշանակում է երկիրը բավական հարուստ է, որpեսի թե հարկերը տա, թե այդտպիսի հեծելազոր բահի։ Քսենոփոնը Անաբասիսոմ գրում է, որ armenian մեծ էր ու հարուստ։ Իսկ այս ճակատամարտից 3 դարանցել հայոց արտաված 2-րդը 6000-նոց զրահապատ Հելցելազորովը Մարկոս Անտոնիոսի հետ արշավում մեդիա, ինչպես գրում է Ստրաբոնը։ Որիշինչ կարող է պատմել ճակերտներում զենքզրահ։ Հայկական սատրապական Հելցելազորը սպառազինված էր հունական ձևով։ Սա էլ վկայում է པարսկական կենտրոնական իշխանությունից անկախ արտաքին կապերի մասին։ Գավգամելայի ճակատամարտում հայկական Հելցելազորը նեղել է հույներին աչք թևում։ Ալեքսանդրը հաղթել է միայն կենտրոնի հանդուգն ճեղքումով։ Փոշու ամ բարձրացնելով ինչպես նկարագրում է խորենացու աղբյուրներից եւագարոսը թեև ռազմական վերելուցաբանները չեն ծածարում որ բախտնել է դեր խաղացել պարսիկները հարթ հեշտ հախտահարելի ցախཐևում ոզնի էին սարկել գետնի մեջ սայրերը դուրս խրված սրերի ու տանակների գոտի որը պետք է շարքից հաներ հակառակորդի հեծելազորի ձերին հույները դրանից անտեղյակ էին բայց շրջանցեցին ոզնին ոչ թե կենտրոնով այլ ել ավելի ցախից եւ նույն կողմը ձգվելով པարսկական ուժերը թուլացրին իրենց կենտրոնը հույսունեմ որ այս բանավոր նկարագրությամբ կհըտկերացնեք նաեւ հատակագիծը ճակատամարտի ադոնսը գրում է Ալեքսանդրի մասին, մեջբերում եմ, թվում է նրա ռազմաշավն ավելի շուտ խելահեղությամբ էր պայմանավորված, որն անվանում են Եջջանիկ անշրջահայեցություն։ Ֆելիկս Տեմերիտաս, ալ ոչ թե մտածված ու կշռադատված ծրագրի արդյունքում, իրականացված գործողություն։ Բարեբախտությունը ցանկացել է նրան մղել ոչ աշխարհի այն ժամանակ հայտնի ծայրամասերը։ Նա նվաճել է անցայրացիր մի կայսրություն, առանց իրեն հաշիվ տալու այն պահպանելու միջոցների մասին։ Ժամանակին վ라հասած вахչանը փրկել է նրա парքը, եթե նա ապրեր ավելի երկար, կարող էր տեսնել իջ ձեռնարկի կործանումը մեջբերման ավարտը։ Գոшт ու պատկերավորը բնորոշում ադոնցը։ Նա 1920-ին հրացել է բոլշևիկյան Հայաստանից Եվ չի ճզմվել սովետական գրախնության մամլի չի անդեմ գիտության կաղապարների արթուկի տակ ինչպես նույն շրջանի մեր պատմաբանների մեծամասնությունը իդեպ ադոնսը ծնվել է 1871 թվականին բրնակոտ քյուգում եւ մահացել է 1940-ին բրյուսելում Դավիթ Բեկի զինակից Տեր Ավետիսի հերավոր Ժարանգն է. Մոչ մի այն կարճահասակ կրակի կտոր Ալեքսանդրի բախտը բերեց Կավգամելայի ճակատամարտում, որտեղ նա կործանարար հարված հասցրեց Ախեմենյան կայսրությանը։ Հայի բախտը այս անգամ իսկապես բերեց եւ Հայաստանը փաստացի անկախացավ Իրանից։ Մեր երկիրը նաեւ Ալեքսանդր մեծի Հնդկաստանյան գլխավոր հարվածային ուղության հյուսիսային եզրին էր, սրա շնորհիվ լուրջ հարցակման թիրախ դարձավ։ Մակեդոնացին վաղчанված մթա 323-ին Կայսրությունը մասնատվեց, բաժանվելով նրա զորավարների միջև։ Այն երկրների ցանկում, որոնց նրանք պետք է տիրեին, չկար Երևան-Դունյա-Հայաստանի անունը։ Ալեքսանդրի Ռազմաշավը, ինչով Հիմալայներ, Նոստրացելեր, նորաստեղծ ընդհարցակայսրության ռազմական ուժը։ Հայերը, որ տարածաշրջանի մեծականակ ազգություններից էին, բավարար ներուս չունեին այսրություներին հաղթելու, բայց դիմադրելու գլխացավանք դառնալու ապստամբելու այո հնարավոր նվաճողները ստիպված էին հաշվարկել արդյոք չափի դուրս թանկ չի նստի իրենց վրա պատերազմը իսկ հաղթելու դեպքում դիրապետությունը Եվ ես մեծարանց արվելք ծավալվեց մինոր աշխարակալ ուժ հռոմը հռոմեացիները մթա 202-ին հաղթեցին հելլենական քարթագենին այնտեղից փախստական անելով նրա առաջնորդ հաննիբալին ցաննդյան եւ մահավան թվականները ՄԹԱ 247-ից 183 եւ գերազանցություն ստանալով միջերկրածովքում։ ՄԹԱ 197-ին նրանք ցաներ բարդության մատնեցին Մակեդոնիային իրենց տիրապետության տակ առնելով Հունաստանը։ Ալեքսանդր Մակեդոնացու զորապետերից Զելևկոսին հաջողվել էր առրելի հելենական տերություն ստեղծել, որը ներառելով Աфghanistan-ը, Պարսկաստանը, Միջագետքը, այսօրվա Քուվեյթը եւ այլ տարածքներ ամենամեծ նրա աշխարհը։ Սառը պատերազմի մի քանի տարի հաջորդեց, որի ընթացքում Հռոմը նվաստացուցիչ պահանջներ ներկայացրեց Սելևկյաններին, բայց Ջղուտ ու վճռական Անտիոխոս III-ը, որ հաղթաշավներ էր ունեցել ժամանակին եւ Հոր Գոջվել մեծ, չընդունեց Հռոմի վեշնագրերը։ Հայաստանից հեռու Թերմոպիլոս, որունը նշանակում է ջեր շոկ դարպասներ, ՄԹԱ 191-ին Հռոմը խորտակեց Անտիոխոս III-ի նավատորմը, ապա մեկ տարի անց Հարաբետական λεգիոնները ջախջախեցին նրա զորքը մագնեսիայի ճակատամարտում փոկրասիայի արևմտյան դարպասների մոտ։ ՄԹ 189-ին կնկվեց ապամեյայի տահնագիրը։ Իշխերից ազատվեցին եւ ինքնավարություն ստացան փոկրասիայի հունական քոլիստները, ծեր բազատվելով անտիոխոս III-ին աջակցելու որով է պատճառից Մինչ այդ նա երկիրը կառավարում էր իր ծննդավայրերից ներգաղթած հույների զալի մասնակցությամբ, որոնց միջոցով ապահովում էր նաև հելլենական մշակույթի գերազանցությունը։ Անտիոխոս III-ի շլված տարածքներում ստեղծվեցին մի շարք երկրներ, որոնք կոչվում էին Հռոմի դաշնակից եւ բարեկամ, բայց ավելի շատ партավորություններ ունեին, քան արտոնություններ։ Նշեմ արտոնության մեկ օրինակ. ըստ հռոմեացի պատմագիր Դիոնկասիոսի Պատրոնում Հռոմի բարեկամներին Amicus Populi ռոմանի վերապահված էին առաջին շարքերը։ Այս կարգավիճակը հռոմեացիները կոճում էին սատելիտ լիովին համապատասխան այսօրվա քաղաքական բարապաշարի նվաստացուցիչ իմաստին։ Այնինչ Հռոմը գրավել էր իր ցեփականությունները, 도մինիում, իսկ Տաշնակից թակավորները միայն տիտղոսավոր կառավարիչներ էին։ Անտիոխոս III-ին բարտադրված պայմաններով Հռոմի ազդեցությունը առաջին անգամ հասավ Հայաստանի արևմտյան սահման, Եփշատ գետ։ Անտիոխոս III-ը պետք է նաև հաղթող կողմին հանձներ Հաննիբալին, որն ապաստանում էր այնտեղ ուր այդ պահին հռոմի թաշնամիներն էին։ Կարթագենացում հանձնելու կետը նա չկարողացավ կատարել։ Հաննիբալը փախավ Հայաստան, որտեղ պետական հերաշաշջում էր կատարվել, երկրին տիրել էր Արտաշեսը, անցնելով ըստ պատմաբան Ալբերտ Ստեփանյանի նավիճագործության ինիցիատիայի 3 աստիճան՝ Հովիվ, Զինվոր, Արքա։ Ահա թե ինչպես Հայաստանի շատ հերոու միջերկրական ծովում կատարվող իրադարցությունները, մասնավորապես Կարթագենի գործանումը Հռավոր Թունիսում, այսինքն այսօրվա Թունիսում ճակատագրական դարձավ տար, մեր տարածաշրջանի համար, այսինքն Հռոմի ձերքերը ազատվեցին եւ նա իր հայացքը ուղեց դեպի Արավելք։ Սառա պատերազմի տարիներին Հայաստանի Երևան քառորդ արքան մերժել էր Հռոմի դեմ դաշինք կնքելու Անտիոխոս 3-րդի առաջարկը։ Դա յན་թադրվում է նրա հետագա ակնկալությունից, որ հռոմեացիներն իրեն օժանդակ զորք կուղարկեն։ Ա, այս մասին խոսում են խորենացին բայց կայսրերն ունենում են գաղտնիզենք թագի ուրիշ հավակնորդ որին քաղաքական ապաստան են տալիս նման դեպքերի համար Yerevan դարքան հետապնդել էր Մանու կարտաշեսին տոհմի ներսում քաղաքական նկարտումները կանխելու համար ըստ խորենացու երեխայի ստտնտուն դայակը որի ժառանգները դիմաքսյան իշխանական տոհմ կդառնան արտաշեսի շնորհիվ փացել սելևկյանների մոտ է տանել նրան Այս դեգերումների ընթացքում հովիվներն են հածտվել Արտաշեսին։ Նա իր զարմիկ Զարեհի նման զորավարի տաղանդը դրսևորել Անտիոխոս 3-ի բանակում, որը հռոմի դեմ վճռական ճակատամարտից առաջ նրանց որպես իր ստրատեգոսներ, կուսակալներ, կառավարիչներ ուղարկեց Հայաստան ու ծոփք դրանք իր վերահսկողության տակ առնելու։ Արտաշեսը հաղթեց Երևան 4-րդ կամ Երևան վերջին արքային, որին հետո սպանեց իր իսկ զինվորներից մեկը։ Իսկ Թակավորի եղբորը Երվաս քրմապետին, Թագի հաջորդ հավակնորթին, Պարանոցից երկանկի քար կապելով գետահեղծ արեցին Ախուրյանի հորձանուտում։ Արտաշեսը տիրեց Հայոց ցահին մթա 190-ից 160 թվականներ, իսկ Զարեհը ոծեց цоփքի թակավոր։ Նա իշխելը Մަތա 190-ից մինչև 188 թվականները։ Ուշագրավ է Ալբերտ Ստեփանյանի դիտարկումը Հովիվ Զինվոր արքա Գախտնացի սային Շարքի վերաբերյալ, որը կարելի է ըթերել Խորենացու պատմության Արտաշեսին նվիրված գլուխներից։ Սա մի տարը, որով ժողովուրդը կարծես ընդունում է նոր գահաթողի օրինականությունը։ Ստեփանյանը համարում է, որ Մեջբերում եմ տեղեկույթը աղերսներ ունի հնդ եվրոպական հնագույն պատկերացումների հետ, որոնք առավել հստակ պահպանվել են Սասնա ծրերի խորքային շերտերում, իջբերման ավարտը։ Դավիթն իսկապես հողություն է անում էպոսի բոլոր պատումներում, երբեմն նա նախքան որպես դյուցազուն, փահլեվան Մսրամելիքի դեմ մենամարտելը նրա զորքի դեմ է կռվում որպես ռազմիկ զինվոր, որին մարտնչել են սովորեցնում Քերի Թորոսը, ցենով Ոհանը, նույնիսկ Կորգիկ Ջալալին խոսող նժույկը Ահա մի մեջբերում Սասնա ծռերիից Ձնով Հովան թրավ ձյուկամակ ծերթալեց մեկ բարտի ծառ արած ուր ճպոտ խասավ մեջ մսրամ ելիքի խեցլին տեսավ որ Դավիթ ճշկրերի Դավթին ասաց Կայինի ես քեքրի վանել սորվեցուսը ուր ձր ծերած ճպոտ մեկը աճ փարատեց 300 հոգի 1.5 կան մեգմալ ցախ պատած վեց խարիի հոգի թմմավ իսկ ինչպեսին էր նոր ստրատեգոսների ռազմավարությունը որոնք իրենք իրենց հրճակեցին արքաներ դարձան արքաներ Անտիոխոս 3-րդի կայսրությունը քանդվում էր։ Արտաշեսն ու Զարեհը հերոկ հաշվեցին, չմասնակցեցին Հռոմի դեմ մագնեսիայի ճակատամարտին։ Հույն աշխարագետ Ստրաբոնը հայտնում է, որ նրանք հռոմեացիների կողմն են անցել, բայց չի ելուն որևէ փաստ։ Իսկ Հակառակի վկայությունը կա, ըստ մեկ ուրիշ հర్చակավոր։ Հույն պատմիչի Պլուտարխոսի Արտաշեսը ապաստան է տվել Հաննիբալին Մագնեսիայի ճակատամարտից անմիջապես հետո ՄԹԱ 188-186 թվականներին, որը չի նշանակում, որ առաջին պատմիչը ճիշտ էր երկրորդը սխալ, պարզապես հաճախ պատահում է, որ նրանք տարբեր ժամանակային միավորներ են վերցնում, սա շատ կարևոր է, որbizի մենք ուրամեն աղբյուրների հանդեպ ընդհանրական կազմակատամություն չունենան։ Ստրաբոնը երկար թվարկում է Արտաշեսի նվաճած տարածքները, որոնք ժամանակակից կարտեզի հետ հարաբերելը շատ մեծ ծավալ կզբաղեցներ դա չի մանի, բայց որ նա դիցուկ մեջբերում եմ իբերներից գոգարենենը խղել, մեդացիներից Կասպիանեն, արդեն հասկանալ է տալիս, որ խոսքը մի դեպքում վրացա-պատկան գուգարքի, միուսում Կասպիի ծովի մասին է և պատկերացում տալիս թե ինչով ուային ձեքվում արտաշեսի տերության yezragetzը արտաշեսի օրոք երկիրը ծավ ծովին էր սահմանակցեց իր թակավորությունն ընդլայնեց նաև ծոփքի զարեհարքան այս տպավորիչ արդյունքները հնարավոր էին եթե ստրատեգոսներ արտաշեսն ու զարը որպես առաջնահերթություն խիստ մարտունակ բանակ ձևավորեին ինչը հավաստում է թեոդորոս սիկիլացին արտաշեսը հավակեց հզոր զորք ապա միայն ձեռնամուխ լինեին ռազմաշարներին ըստ խորենացու արտաշեսի օրոք ոչ գտանել երկիր անգորց աշխարհիս հայոց ոչ լեռնային եւ ոչ դաշտային այսինքն անմշակ հողակտոր չէր գտնի երկրում իսկ դա ձերք է բերվում միայն տևական խաղաղության ընթացքում ինչպես եւ մեծածավալ բարենորոգումները որոնք նա իրագործել է այսինքն նկատի ունեմ որ Եղել են ծավալուն ռազմաշավները, պատերազմները, ապա միայն խաղաղության շրջանը, երբ որ իրագործվել են բարենօրոքումները եւ երկրում չի մնացել անմշակ խողակտոր։ Ուրեմն ռազմական նվաճումներ Նարտաշեսը կատարել է իր տիրակալության սկզնական շրջանում, ինչքան էլ որ պատմագիրները չեն նշում դարի թվերը, երբ նրա կողքին էր Հաննիբալը, որի աջակցությամբ նույնիսկ միաժամանակ տարբեր ուղություններով պատերազմներ էին հնարավոր։ Քանի որ Հաննիբալը ռազմական հանճարը օտտո բիսմาร์քի կարծիքով ամենաերևելի զորավարը մարտական պատմության մեջ նա երիտասարդ տարիքում նվաճել է իսպանիան ու 50 հազարանոց զորքով մարտական փղերը ներառյալ կտրել անցել է ալպյան լեռները եւ հանկարծակի հայտնվել հռոմի մոտ Հռոմեացիների Հաննիբալ ատ Պորտաս Հաննիբալն է դարպասների մոտ բացականչությունը թվավոր խոսք է դարձել անսպասելի վտանգը բնորոշելու համար։ Իդեպ ժամանակակից մարտիկս նրան կարող ենք պատկերացնել հրճակավոր ծովահենների կամ ծովակալ Ներսոնի նման ակնակապով հրամանատարական դիրքերում կանգնած, քանի որ դեռ Մաթա 217 թվականին այդ հերาวոր Ալպիան ռազմարշավի ընթացքում Հաննիբալի միաճկը բորբոքվել էր եւ ավելի ուշ կուրացել։ Հայ պատմաբանները բազմիցս հղում են արել Պլուտարխոսին, թե ինչպես Հաննիբալը նկատելով մեջբերումը անտես արված հարմարագույն ու խիստ հաճելի մի վայր այդ տեղում ուրվագծեց քաղաքի հatakագիծը, որը ապագայի արտաշատն էր։ Հույն պատմագիրը սակայն հաղորդում է դա որպես հավելյալ տեղեկություն։ Մեջբերում եմ բացի այդ նկատելով անտես արված իսկ նրա հիմնական ասելիկը սա է պատմում են որ երբ Անտիոկոսը պատերություն գրեց հռոմեացիներից քարթագենացի Հաննիբալը եկավ Արտաշես Արմենի մոտ եւ հրահանգիչ ու խորհրդատու դարձավ բազմաթիվ օկտավետ ցորը։ Մեր որոշ պատմաբաններ շրջանցել են Հաննիբալի հնարավոր ռազմագիտական աջակցությունը օկտավետ ցորերի ցանկում։ Կարծես թե դա կստվեր Արտաշեսի նվաճումները։ Միշտ էր տարույնակ կլինել, եթե Հայաստանուն կիրառվեր միայն նրա ճարտարապետի, թեկուզ եւ ռազմական ճարտարապետի միտքը։ Հնագետ Ժորես Սխաչատրյանը իրավապես ենթադրում է, որ Հաննիբալը մեջբերում Em, իհարկե ժամանակի ամենահզոր ռոմեական բանակի մարտավարությանը քաջացանոտ լինելով, առաջին հերթին վերակազմավորելու էր հայկական բանակը։ Հայոց արքան Ինքը Արնվազը Հունաց երեք պատմագիրների կարծիքով, որոնց հիշատակում է խորենացին, Պոլիկրատես, Եվագարոս, Սկամադրոս՝ տաղանդավոր զորավար էր եւ գիտեր ինչ խորուրդ հարցնել Հաննիբալից։ Դա պակաս տաղանդ չէ կան մասնագիտական որով է կարողություն։ Հաննիբալը եղել էր նաեւ Անտիոխոսի կողքին, բայց դա վերջինիս չեր փրկել իր ара հաջորդ երկու ծանր պարտությունից՝ ծովում եւ ցամակում։ Իհարկե Արտաշատի հatakագիծը եւս յուրահատուկ է։ Խաղակը կառուցվել է Արաքս եւ Մեծամոր գետերի միախառնման տեղում առաջացած թերակղզու բլուրների վրա։ Անրաժեշտ գերաններն էլ վերել են Արաքսով։ Հնագետները ողջել են, որ Արտաշատը ոչ միայն արտաքին պարիսպ է ունեցել, այլև բոլոր 9-ից 12 բլուրները, տարբեր աղբյուրներ տարբեր թվեր են ասում, ունեցել են պարիսպներ։ Այսինքն, եթե ճշնամին կարողանալ ներթափանցել քաղաքը, Կանքներ միշնաբերթերի Խաչաձև նետահարության տակ ճիշտ է դա պահանջում է որ Մայրաքաղաքը ինչպես համոզված է գայոս Կորնելիոս Տակիտոսը ունենա ուժեղ կայազոր, որի անբավարարության պատճառով քաղաքը մի քանի անգամ գրավվել եւ ավերվել է։ Հաննիբալը միգուցե մտածել է հայոց երկրից ավելի մեծ ճափումներով, այսպես թե այնպես Արտաշեսի կառուցումը համաշխարհային հնչեղություն ուներ, եթե դատենք թեկուզ Google-ի MTA 190-ի նշանակալի իրադարձությունների ցանկից։ Այն նաև հայոց ամենաերկարակյաց վայրակարգը եղավ՝ շուրջ 7 տարի ոչ մեծ ընդմիջումներով։ Հաննիբալը հերացավ Հայաստանից MTA 186-ին։ Դեպի Հռոմի հարցակմանը սпасող մի փոկրասիական երկիր, որտեղ ինքնասպան եղավ ՄԹԱ 183-ին, երբ իրեն արդեն պետք է հանձնեին ռոմեացիներին, կանիդար Հայաստանը հյուրընկալում էր Հաննիբալին, հռոմի հարցակման վտանգը կար։ Հավանաբար հենց նրա հեռանալուց հետո էլ ՄԹԱ 186-ին Արտաշեսը նախաձեռնեց հեղափոխական բարոշաշջումներ։ Նրան հաջողվել է չներքաշվել փոկրասիական նոր հակամարտությունների մեջ, որոնց հռոմը վերջ դրեց ՄԹԱ 179-ի խաղաղության պայմանագրով։ Հայց Թակավորը այստեղ հրավիրված էր որպես յուրատեսակ դիտորդ երաշխավոր միայն, որոնք էին Արտաշեսի բարեշրջումները։ Նրա քաղաքական բարեշրջումը նոր արխայական տողми հիմնումն էր։ Այդ պիսով նա ազատվեց ակեմենյանների սելևկյանների հանդեպ Երևանդունիների ստանձած որևէ պարտավորությունից։ Միաժամանակ Արտաշեսը հայտարարեց, որ ազգակից է Երևանդունիներին, դա նրան տալիս էր օրինակ արքություն ժամանակի իրավունքը չճանաչում նոր թագավորի առանց արխայական ցագման։ Եվ հնարավորություն պահպանելու այն ավանդույթները, որոնք համապատասխանում էին նոր քաղաքական կարգին, խորտ չդիտվելու համար հայկական միջավայրում։ Նա կարկադրեց հուղարկավորել Երևանդ վեծչինին եւ մահարձան դնել՝ մյուս կողմից, քանի որ Երևանդը սփուռել էր Արտաշեսի դեմ պատերազմում, նա ձևավորեց բոլորովին նոր, այսպես ասեմ, կառավարություն։ Պետական ղաղապարախոսի կրմապետի աշտոնը, որ նախկինում Երևանն Երվազի օրինակից դատելով ժառանգական էր, նա հանձնեց մի երաշանի, որի կուշակությունները հավանաբար կատարվել էին, այսինքն առաջնորդվեց մերիտոկրատական արժանավորության սկզբունքով։ Սա ասում է միհարկե մի փոքր հիգնանքով։ Կառավարման ապսպարեզում Արտաշեսը ժողովրդապետության կարևոր հաստատություն հիմնեց։ Աշխարաժողովը, որը տեղի էր ունենում նպատ լերան ստորոտում, մասնակցության աշտոնական եւ ոչ աշտոնական ընտրանخابի, ռազմիկների եւ հասարակ մարդկանց ռամիկների։ Հասարակական կյանքում Արտաշեսը սահմանեց համերաշխության սկզբունքը։ Գյուղացիները պետք է վերաբերվեին քաղաքացիների նույն հարգանքով, ինչ իշխաններին, իսկ քաղաքացիներն էլ գյուղացիների հետ եղբայրաբար վարվեին։ Իհարկե, հարգանքը եւ եղբայրությունը հավասար չեն, հարգանքը մի փոքր ավելի շատ է, բայց դա հիմնավորում էր նրանով, որ քաղաքացիների պարտականությունները ավելի շատ էին։ Քարակները նա հիմնում էր համաբնակեցման եղանակով, որ մակեդոնացին կիրառում էր նվաճված ժողովուրդներին եւ հույներին միաձուլելու համար։ Արտաշեսը ոչ միայն հայերի բերեց համաբնակեցված, այլեւ հազարավոր հ لريաների, որոնք արդեն տիրապետում էին քաղաքային արհեստներին կամ հմուտ վաճառականներ էին։ Նրա թոր Տիգրան երկրորդն էլ երբ տաշինք էր կնքում Միերդատ 4-րդ եւ պատորի հետ ռոմեացիների դեմ պայմանավորվեց, որ միերդատը կտերի քաղաքներին եւ հողին, իսկ ինքը գույքին եւ մարդկանց, որպիսի հետո նրանց տեղափոխի Հայաստան։ Արտաշատում տներն ունեին ընդհանուր սենյակ, որի շուրջը տասավորված էին մի սենյակները։ Դա կարծես անձնական տարածքի հնարավորություն էր, որը մեր օրերում է միայն նոր խստորեն արժեկավորվել։ է. Անարային բաղնիկներն ունեցել են խճանակարներ, ինչը ուրիշ երկրներում միայն բարձր դասի մենաշնորներ։ Խավակում ծաղկող արեսների ճուշտ 50-ը նշում են պատմական աղբյուրները, ապակե գործություն, կողովագործություն, ոսկրագործություն, դարթնություն եւ այլն։ Արցունավետ կառավարման համար երկիրը բաժանված 120 գավառի հունա-ռոմեական աղբյուրների լեզվով ստրատեգիաների։ Տտենեսության մեջ Քաղաքورة սահմանազատեց հողերը, որով հստակորեն առանձնացվեցին պետական սեփականությունը, ազնվականների տաստակերտները, ագարակները եւ գյուղերի համայնքային տարածքները։ Իհարկե այստեղ կարեւորը գյուղական համայնքերի տարածքների պաշտպանվածությունն էր, որովհետեւ այն մյուսները միշտ կարող էին աչք կունենալ այդ հողերի վրա։ Քաղաքները ազատ ձեռներեցության կոտի էին։ Լեզվական ներդաշնակություն հաստատվեց երկրում նրա սահմանները հասան այնտեղ, որ վերջանում է հայերենը, ինչպես նշում է խորենացին։ Մեջբերում եմ Ստրաբոնից այնպես, որ բոլորը Միալեզու եղան, ամփոփում է նա Արտաշեսի նվաճումների ցանկը։ Երբ Հռոմն է իր հերթին ադպորտաս դարպասներիդ մոտ, բարեփոխումները միայն ներքին խնդրի չեն։ Հռոմը ապարտադրում էր իր հակառակորդներին քաղաքակրթական մրցակցություն։ Մեծ լեզվաբան Հրաչիաճարյանը գրում է Ռոմանական բանակի պատճառով էլ որ տեղի են տվել տեղական ազգային լեզուները Իսպանիայում, այսինքն Իսպանիայում, Պորտուգալիայում, Ֆրանսիայում, Հելվետիայում, Շվեյցարիայում, Բելգիայում եւ մտելը ամբողջապես լատիներենը, որի ժառանգներն են այսօր սպաներենը, պորտուգերենը, ֆրանսերենը եւ այլն։ Այսինքն թվարկված ազգերի բուն լեզուները վերացել են, անհետացել Փոխարինվելով խոսակցական լատիներենով, որի հիմքի վրա առաջացել են այսօրվա իսպաներենը, պորտուգալերենը և ֆրանսերենը։ Լեգիոնների կառուցակարգը եւ ռոմեական իրավունքը հասել էին մի, մի մակարդակի, որ ցոլում էին ենթակա ժողովուրդերին։ Արտաշես առաջին մեծը չստեղծեց նույնիսի կատարյալ համակարգեր, բայց քաղաքական հայկական օազիսում իր քաղաքակրթական անկյունակարերը հաստատեց։ Աշխարի զարգացումն ու հայրենական ավանդույթը համադրելով Իշխանության այդ կանոնակարգումներ, որը մեծացրեց հայկական պետականության դիմադրողականությունը, հետագա դարերում եւ ազգային ինքնակիտակցություն ներմուծեց արժեքներ, որոնք արդիական են ոչ միայն այսօր։ Իսկ իմ հաջորդ պատումը կնվիրեմ Տիգրան 2-ին, որին մենք կոչում ենք նաեւ Տիգրան Մեծ, որը շատ դեպքերում շարունակեց Արտաշես առաչինի հավանդույթները, իսկ որոշ դեպքերում ավելի մեծ մարտահրավերների հանդիպելով նաև ծախողված։